Կիրակի օրը փաստորեն որոշում կայացվեց ազգային ժողովի Միքայել Խմբակցության կողմից, որ այլևս անհրաժեշտություն չկա արտահերթ խորհրդարանական ընտրություններ իրականացնել, քանի որ հանրության շրջանում պահանջ չկա։ Դուք ինչպես եք կարողացել հասկանալ, որ հանրությունը չի ցանկանում արտահերթ խորհրդարանական ընտրություններ իրականացնել։ Օրինակ դուք Գյումրիից եք, շրջել եք, խոսել եք բնակիչների հետ, ինչ են ձեզ պատասխանում։ Այո, եւ շրջել ենք, եւ խոսել ենք, եւ սոցկայքերի միջոցով ենք շփվել մարդկանց հետ, մարդիկ ասում են, որ չկա, մենք ձեզ արդեն ընտրել ենք եւ տվել ենք այն մանդատը, որ դուք գործեք եւ դրա կարիքը չկա։ Բացի դրանից նաեւ ժողովուրդը որոշակի ռիսկ է տեսնում, որ կարող է նախկինների, այսպես ասած, ընտրությունների դեպքում, այո, ռիսկ է տեսնում եւ դրա համար ասում են, որ մենք արդեն իսկ ընտրել ենք լեգիտիմ իշխանությունը, իշխանություն ենք տվել, որպեսզի անեք այն ծրագրերը, որոնք որ դուք ընտրություններից առաջ կոստացել եք եւ պետք չի գնալ արտահերտի, բայց այնպես չի, որ մենք արտահերտի մասով լիարժեք ասել ենք, որ արտահերտ ընտրություններ չի լինելու։ Մենք ուղղակի ասել ենք, որ ընդդիմադիր խորհրդարանական երկու խմբակցություններին առաջարկություններ ենք, մենք առաջարկությամբ ենք հանդես եկել եւ ասել ենք, եղբայր, եկեք գնանք արտահերտ ընտրությունների, եթե դուք համաձայնություն եք տալիս, գնանք արտահերտ ընտրությունների, հասկանանք, թե ինչ խանգարող մեխանիզմներ կա, նաեւ այդ մասով քննարկենք, հասկանանք եւ գնանք արտահերտ ընտրությունների, որպեսզի այս որոշակի լարված մթնոլորտը կարգավորենք։ Բայց քանի որ երկու խմբակցությունների կողմից մերժվել է այդ մեր առաջարկությունը, հետևաբար նաև հաշվի առնելով, որ հանրային պահանջ, որպես այդպիսին չկա, ես արդեն ասեցի, թե ինչի արդյունքում ենք մենք հաշվի առել, մենք որոշում ենք կայացրել այս պահին գնալ այն ճանապարհային քարտեզով, որ մենք առաջարկել ենք 6-ամսյա, եւ դրանից հետո նոր կփորձենք հասկանալ ստեղծված իրավիճակը, որքանով է հաջողել մեզ այդ ճանապարհային քարտեզը իրականացնել, եւ դրանից հետո արդեն նորից կխոսենք եւ հանրության հետ, եւ ընդդիմության հետ, ամենայն հավանականությամբ։ Տեսեք, այսպիսի դիրքորոշում են արտահայտում, որ արտախորհրդարանական ուժերը, ովքեր փողոցում պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իշխանությունը վախեցավ հենց իրենցից, քանի որ նաև Ռոբերտ Քոչարյանն է հայտարարել վերադառնալ մեծ քաղաքականություն։ Վախենում եք։ Ումից պետք է վախենանք, հանցագործներից, հա, մարտասպաններից, կոռուպցիոներներից, ումի թալանչիներից, հա, այս իշխանությունը ժողովրդի կողմից ընտրված հեղափոխության արդյունքում եկած իշխանությունը, այս իշխանությունը որևէ մեկի չի կարող վախենալ, այդ թվում նաև ձեր ասած մարդուց։ Ես մի քանի անգամ արտահայտվել եմ, թող մասնակցեն, թող կռեն, չգիտեմ ինչ են անում, թող անեն, ես որևէ խնդիր չեմ տեսնում, բայց այն, որ մենք կրում ենք այն պատասխանատվությունը, որ անելու ենք ամեն ինչ, որ ընտրությունների կայացման դեպքում այդ ընտրությունները լինեն առանց որևէ խախտումների, առանց միջադեպերի եւ այլ, որպես իշխանություն այդ պատասխանատվությունը մենք առաջինն ենք կրում, մենք դա ապահովելու ենք։ Հետևաբար ստեղծված իրավիճակը նաեւ ոչ միայն հանրային պահանջ չկա, ոչ նաեւ ստեղծված իրավիճակը խոսում է այն մասին, որ նպատակը հարմար չէ հենց հիմա արտահերտ ընտրությունների գնալ։ Բացի դրանից մեր առաջարկությունը, քանի որ չենք իսում երկու ընդդիմադիր խմբակցություններ, հետևաբար դա է խնդիրը, որ չեն կնում, թե չէ այնտեղ որևէ վախենալու կամ մարդիկ այնտեղ չկան, որ իրանցից կարելի է վախենալ։ Ասում է ընդդիմությունը, որ պարտված իշխանությունը, որը հանձնել է Արցախը, Արցախի մեծ հատվածը, պետք է հեռանա, այսինքն կապիտուլացիա ստորագրած ցանկացած ղեկավար հեռանում է։ Դուք այդ կարծիքի ինչ եք։ Տեսեք, թե հեռանալու է, թե մնալու է իշխանության, գործող իշխանությունը, դրա միակ որոշողը դա ժողովուրդն է։ Դա հստակ վիկսված է մեր համարադրությամբ, եւ ժողովուրդը, քանի որ հիմա չի ասում, որ պետք է հեռանալ, փաստացի մենք տեսնում ենք, որ այդ պահանջը չկա, այդ պահանջը կա որոշ անհատների կողմից, ովքեր որ մինչեւ այս պրոցեսներն էին ասում այդ ամենը, այսինքն իրենց մոտ ուղղակի մինչեւ այս մի փոքր ավելի մեղմ էին ասում, հիմա ավելի կոշտացել է իրենց խոսքը, դա է խնդիրը, այստեղ այլ խնդիր, պահանջ, որպես այդպիսի, չկա։ Եվ
Եթե ժողովուրդը գտնի, որ գործող իշխանությունը պետք է հեռանա, կգա դրա ժամանակը, մեր սահմանադրությամբ, մարդիկ կմասնակցեն ընտրության, կքվեարկեն, եթե գտան, որ մենք չպետք է լինենք հաջորդ իշխանությունը, հետևաբար մենք չենք լինի։ Իրականում այս երկրում իշխանություն պատկանում է ժողովրդին։ Դրա համար ընդդիմությունն առաջարկում է, որ եթե դուք իսկապես վայելում եք ժողովրդի հարգանքը, ընտրությունների միջոցով դա ներկայացնեք, որտեղ ասում են, որ իշխանությունը կտրվել է իրականությունից, հանրությունը այժմ չի վայելում այն հարգանքը, իշխանությունը ինչ ուներ, չի վայելում այդ հարգանքը այս պահի դրությամբ։ Օրինակ Գյումրիում ինչ իրավիճակ է, 3 ճանապարհ էին փակել քաղաքացիները, այսինքն գերեվարվածների հարազատները, հանդիպել եք, քննարկել եք, օրինակ իրենք եւս պահանջեցին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Սոնա ջան, ընդդիմությունը, որ ընդդիմությունը նկատի ունեք, խորհրդարանական երկու ընդդիմադիր ուժերին մենք ենք առաջարկել գնալ ընտրության, ոչ թե նրանք են առաջարկում։ Նրանք հիմա շարունակեմ, նրանք իմանալով, որ չունեն հանրության վստահությունը, նրանք խուսափեցին ընտրություններից, խորհրդարանական ուժերի մասին է խոսքը, եւ չհամաձայնեցին այն օրակարգը, ինչը որ մենք առաջարկեցինք։ Իսկ արտախորհրդարանական, չգիտեմ, այդտեղ 17-18, ես իմ կարծիքով իրենք ընդդիմություն չեն, իրենք ռևանշիստներ են, ումից որ խլեց իշխանությունը ժողովուրդը, ժողովուրդը խլեց իշխանությունը եւ հիմա իրականացնում է իշխանությունը, հիմա իրենք նույն սցենարով ուզում են ժողովրդից խլեն իշխանությունը։ Դա է իրականում այնտեղ, ինչ որ կատարվում է։ Եթե մենք տեսնենք, ովքեր են հարտակում, մենք կհասկանանք այդ ամենը։ Ընդ մարտիկ են, ովքեր որ օրինակ Գյումրիի մասով ասեցիք, մարտիկ են, ովքեր որ Գյումրի են գալիս, գյումրեցիներին վիրավորում են, այդ մարտիկ են կանգնած, ովքեր որ բազմաթիվ կոռուպցիոն սկանդալների եւ ինչ որ բաների մեջով են անցած, եւ այնտեղ մարտիկ կան, ովքեր որ օլիգարխներ են, այսինքն դա է իրականությունը այդ պահանջ ներկայացնողները, եւ նույնիսկ իրենք ընտրությունների օրակարգի մեջ չեն տեղավորվել, իրենք որևէ կերպ չեն ասել, թե եկեք գնանք ընտրությունների հենց հիմա։ Իրանք ասում են, եկեք ժամանակավոր ինչ-որ բան ձևակերպենք, չգիտեմ ինչ են ձևակերպելու, ես էլ տեղյակ չեմ, բայց ձևակերպենք, որ ինչպես որ երկար ժամանակ Հայաստանում ընտրությունները ընտրակաշարքով են արել եւ այլն, որ ունենան իրանք այդ լծակը դա իրականացնելու։ Իսկ մենք մեր փորձով 2018 թվականի ազգային ժողովի ընտրություններ են եղել, թիմ ընտրություններ են եղել այս ընթացքում բազմաթիվ, որևէ կերպ գործող իշխանությունը իր իրականացրած ընտրությունները որևէ կերպ խախտումներով չի իրականացրել։ Եվ մենք էլ ասել ենք, որ ժողովուրդ ջան, եկեք գնանք ընտրության, մենք դրա փորձը ունենք իդեալական ընտրություններ կազմակերպելու, կազմակերպենք այդ ամենը, գնանք եւ արդյունքը ժողովուրդն է որոշում, թե ով է լինելու։ Եթե Գյումրու գերեվարվածների ճանապարհ փակելու հետ կապված այսօր նաև հանդիպում պետք է կանեն, ի՞նչ ինֆորմացիա ունեք, ի՞նչն է պահանջում, ի՞նչն է խնդիրը։ Ասեմ, հա, ես պետք է անդրադառնայի այդ մասով, վարչապետի հրաժարական չի եղել։ Երեք, որ դուք ասեցիք, որ այնտեղ հավաքվածները նաև պահանջել են վարչապետի հրաժարական, չի եղել։ Նույնիսկ հավաքված գերիների ծնողները այնքան ադեկվատ մարդիկ են, որ չեն էլ թողնում, որ լուսաբանումներ լինի, իրենք չեն թողնում, որպեսզի հասկանում են հարցի նրբությունը ինչքան է, և պետք չի այդքան հրապարակային դարձնել, որովհետև մենք լավ տեղյակ ենք, որ մեզ նաև մեր հարևան երկրից են հետևում, և իրենք այդքանը գիտակցելով, հասկանալով են անում։ Ես ասեմ, որ մի քանի անգամ հանդիպել եմ հետնե, և որևէ կերպ այդտեղ քաղաքական ուղղվածություն կամ գործող իշխանությունների դեմ չկա, ուղղակի մարդիկ պահանջում են իրենց երեխաներին, և նաև վարչապետը երեք ազգային ժողովի ամբիոնից խոսեց եւ ասեց, որ ամենօրյա մեր մտքերում է, մեր գործերում է գերիների հարցը, և երկրում այսօր դիվ մեկ օրակարգային հարց է։